Իսկ դուք գիտեք, որ հայհոյելով մարդուն կարող եք այդ հայհոյանքը ուղղել առ Աստված։ Գիտակցված թե անգիտակից ձևով հաճախ մարդիկ հայհոյում են եւ անարգում են Աստծուն։ Ինչպես գիտենք, Աստված մարդուն ստեղծեց իր պատկերով եւ նմանությամբ։ Եվ Պողոս առաքյալը ասում է, ով որ մկրտվեց, զգեստավորվեց Քրիստոսով։ Հաճախ մենք առանց մտածելու մեր հարազատներին, մեր ընկերներին, մեր երեխաներին այնպիսի բառեր ենք ասում, որով վիրավորանք ենք հասցնում Աստծո պատկեր եւ նմանություն մարդուն եւ դրանով նաեւ Աստծուն։ Եվ պիտի կարդամ հիմա ձեզ համար պղծախոսների մասին, որոնք հայհոյում են Աստծուն։ Այս հրաշալի բացատրությունը թող որ սթափեցնի ձեզ բոլորիդ եւ եթե ունեք այդպիսի ծանոթներ, եթե ունեք ընկերներ, բարեկամներ, ովքեր իրենց բերանը մաքուր չեն պահում, բայց իրենց քրիստոնյա են համարում, ապա ուղարկեք այս բացատրությունը նաև նրանց, որպեսզի չկործանվեն, որպեսզի չմնան Աստված հայհոյության մեջ։ Պղծախոսների մասին, որոնք հայհոյում են Աստծուն։ Պղծախոսն առավել չար գազան է, քան դառնաշունչ վիշապ օձը, որի մահաբերթույնը իր չար ժանիքների մեջ է, քանզի առաջին վիշապի դառնագույն եւ պիղծ թույնը բնակվում է նրա լեզվի վրա։ Քանզի չար հայհոյությունը, որ կար քարփ իժի կոկորթում ու բերանում, գալիս բնակվում եւ հանգչում է պղծախոսի բերանում եւ շրթունքներին։ Անիծյալ օձը, որ չարաչար բնակվեց մեր մայր Եվայի սրտում եւ խորհուրդներում, սողալով գալիս եւ սողոսկելով ու հույժ ցնծալով տեղավորվում է պղծախոսի մտքում եւ հոգում։ Պղծախոսը անարգում է Աստծուն եւ չի զարհուրում դողալով։ Դրա համար աստվածային գրքերը հերձվածողների հետ դասեցին նրան, որն առավել չար ու ծանրագույն մեղք է, քան շնությունն ու գողությունը։ Հիրավի գրվեց, թե դժոխքի հրեղեն հատակում պղծախոսների բերանները լցված կլինեն որդերով, որոնք միշտ կուտեն այրելով ու մորմոքելով նրանց, որովհետև Աստծո պատկերակցին անարգելով գազանի պատկեր դարձրին։ Նույնն է սպասում նրանց, ովքեր չար նախատինքներով անարգում են երեսն ու ճակատը, որը մյուրոնով է դրոշմված, որովհետև երեսների հետ անարգում են խաչն ու մյուրոնը։ Մի փոքրիկ բացատրություն. ինչ է նշանակում գազանի պատկեր են տալիս Աստծո պատկերին, գազանի պատկեր են դարձնում։ Ձեզանից շատերը իրենց երեխաների վրա, երբ որ ջղայնանում են, փորձում են դաստիարակել, կենդանիների անուններ են տալիս իրենց մկրտված երեխաներին։ Էշ, անասուն, ոչխար, ես եւ այլն։ Եվ ընդհանրապես, երբ որ մարդուն կենդանու անուն ենք տալիս վիրավորելով, ասելով, որ դու անասուն ես, որ դու ոչխար ես, որ դու ես ես, սրանով մենք Աստծո պատկերն ենք հայհոյում։ Այլ բան է, երբ որ ասում են Աստծո գառնուկներ, ի նկատի ունենալով հեզությունն ու խոնարհությունը, հա? Եվ այլ բան է, երբ որ մարդուն հավասարեցնում են կենդանու մակարդակին, որպես անասուն, որպես անբան անասուն։ Սա արդեն հայհոյանք է ուղղված առ Աստված։ Իսկ այն, որ Սուրբ գրքում գրված է, թե մարդը պատիվ ուներ եւ չհասկացավ ու անբան անասուններին հավասարվեց, դա ոչ թե անարդար վիրավորանք է, դա ոչ թե Աստծո պատկերին ուղղված վիրավորանք է, այլ դա ճշմարտությունն է, որ մարդը թողեց Աստվածայինը եւ ինքն իրեն հավասարեցրեց դրան, բայց դա ամեն մեկը իրավունք չունի ասելու։ Հոգեկիր մարգարեի խոսք է, Աստծո ընտրյալ անոթի խոսք է, որը Սուրբ Հոգու բնակարան եղավ եւ նրա լեզվով, նրա բերանով Աստված բարբառեց այդ ամենը եւ ցույց տվեց, թե ուր ենք հասել եւ որտեղից է ինքը մեզ բարձրացրել եւ այլևս չպիտի դառնանք այդպիսին, այլ ընդհակառակը պիտի ձգտենք պահպանել մեր պատկերն ու նմանությունը, հա, Աստծո տված։ Առաջ անցնենք։ Ըստ Տիրոջ խոսքի, եթե մեկը անարգում է քրիստոնյային, ուրեմն անարգում է իրեն, որովհետև մենք նրա անունով կոչվեցինք, այսինքն Քրիստոսին հետևողները քրիստոնյաներն են, եւ ովքեր քրիստոնյաներին հայհոյում են,
հայհոյում են Տիրոջը։ Եվ ցավոք սրտի այսօր անգամ քրիստոնյան քրիստոնյային է հայհոյում եւ անարգում։ Ինչ է ասում Սուրբ Պողոս առաքյալը։ Ովքեր մկրտվեցին ի Քրիստոս, զգեստավորվեցին Քրիստոսով։ Տեսնում ես, որքան չար ու աններելի անօրենություն է պղծախոսությունը։ Քանզի քրիստոնյային անարգելուն պես անարգանքը բարձրանում է առ Քրիստոս։ Եվ ինչպես թողություն կունենա նա, ով անահ ու անընդհատ անարգում է Աստծուն։ Կռապաշտության ժամանակներում այրում էին նրան, ով անարգում էր կուռքերին, եւ Աստված Մովսեսին ասաց, որ նա էլ այրի եւ քարկոծի նրան, ով որ այդպիսի բան կանի։ Արդ եթե հնար եւ կամ ժամանակ լիներ, որ երբ մեկն անարգեր Աստծուն քարկոծեին կամ այրեին նրան, թերևս ոչ մեկը չէր համարձակվի նման չար հայհոյություն գործել։ Բայց վայ մեզ, որովհետև ահա անտանելի չարիք է, երբ ամեն բերան աներկյուղ ու համարձակ անարգում է Աստծուն։ Եվ սա դարձավ ընդհանուր երևույթ, ինչպես այլ անօրենությունները, որոնք կատարվում են աշխարհում։ Եվ չկա մեկը, ով քննելով հոգա խափանել այս անկարգ գործը։ Երկնայինները զարմացան Աստծո իմաստության վրա եւ հիացան սքանչանալով, թե ինչպես է Աստված անձրև տալիս կամ դալարեցնում բույսն այնտեղ, ուր Աստծուն ուղված անարգանքների ձայն է լսվում։ Աստծո մարմնով աշխարհ գալուց առաջ բազում եւ անթիվ էին մարմնավոր եւ շնչավոր մեղքերը, սխալներն ու հայհոյությունները։ Սակայն երբ աշխարհում ծագեց Աստվածգիտության լույսը, Տիրոջ կողմից հրամայվեց այոն այո լինի եւ ոչը ոչ։ Դրանից հետո մարդիկ համարձակվեցին եւ քիչ-քիչ ստեղծելով անարգանքի առիթներ, սկսեցին հայհոյել դստերը, մորը, կնոջը եւ ապա մարդկային պատկերը։ Մի փոքր կանգ առնենք։ Ինքներդ գիտեք, որ հայ տղամարդիկ եւ արդեն կանայք խոսելու ընթացքում կարող են Տիրոջ մայր արտահայտություն անել, որպես հայհոյություն։ Ինչ որ մեկին այդ հայհոյությունը հասցնել։ Բոլորիս Տերը մեկն է, եւ նրանք, մանավանդ քրիստոնյաները, ովքեր այդ հայհոյությունը անում են, պիտի իմանան, որ առաջին հերթին հայհոյում են հենց մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որովհետև մեկ Տեր ունենք, որովհետև մենք ունենք մեկ մարդացյալ Աստված, մեր Տեր Հիսուս Քրիստոսը, ում մայրը մեր Տիրամայրն է։ Եվ ով որ մայր գաղափարը սրբությամբ չի ընդունում, ում լեզուն պղծախոս է, ում լեզուն աղտոտված է, ում միտքը ապականված է, կարող է այս արտահայտությունը անել եւ անգամ չմտածել, որ դրանով կարող է հայհոյել Տեր Հիսուս Քրիստոսին կամ Տիրամորը։ Անգամ սա ասելիս, հիմա որ ասում եմ, սիրտս ցավ է ապրում եւ անգամ չեմ ուզում սա ասել, որ կարող է այդպիսի բան լինել, այնքան ցավալի է դա ինձ համար, բայց ստիպված եմ սա ասել, որովհետև հիմարության պատճառով, անզգամության պատճառով, պղծախոս լինելու պատճառով, քրիստոնյա կոչվող, բայց քրիստոնեությունից հեռու մարդիկ ինչ հայհոյանք ասես հասցնում են իրար եւ այդպես հայհոյում են նաեւ Աստծուն։ Այդպիսի մարդիկ իրենք արդեն կորցնում են այն նմանությունը, որ պիտի ունենան Աստծուն։ Այդպիսի մարդիկ ուղղակի դառնում են Աստծո թշնամիներ։ Հենց իրենք են թշնամանում Աստծո հետ։ Շարունակենք։ Վերջինիս հետ էլ աշխարհում սառեց ու ցամաքեց սերը, եւ մարդիկ թուլացան հավատից եւ Աստծուն դարձրին անարգանքի առարկա։ Վայ մեզ եւ եղուկ Ադամի բոլոր սերունդներին, որովհետեւ միայն քրիստոնեության անունը մնաց մեր մեջ, իսկ բարի գործերն ու աստվածպաշտությունը հեռացան մեզնից։ Եվ առավել խիստ վտանգավոր է մեզ համար, երբ մեր պարզ ու հստակ լեզվով մարդիկ հայհոյալից խոսքեր են ասում։ Քանզի չար մշակ սատանան քրիստոնյա ժողովրդի մեջ ցանեց հերձվածի որոմը եւ տեսավ, որ հերձվածը չարմատացավ հայոց ազգի, ինչպես նաեւ այլ քրիստոնյա ազգերի մեջ։ Չնայած որ եթե հիմա
Վարդան այգեկցին մեր սիրելի եւ երանելի վարդապետը տեսներ մեր երկրի վիճակը, չնայած համոզված եմ, որ գիտի, ապա պիտի ասենք, որ այսօր այդ հերձվածողները լավ էլ տեղ են գտել մեր մեջ եւ աղանդավորությունն ու հերետիկոսությունը արմատավորվում է հայ ազգի մեջ, ոչ միայն պղծախոս է դարձել, այլ նաեւ աղանդասեր։ Շարունակենք։ Դրանից հետո նա հնարեց ու ջանաց վրեժ խնդիր լինել եւ ծածկապես մեր ազգին սովորեցրեց մի այլ գործ, որը հավասար է կորստյան հերձվածին։ Քանզի հերձվածողներն ասացին. հայրը անսկիզբ չէ, մեկն ասաց, որդին հավասար չէ հորը, իսկ մյուսը թե հոգին հավասար չէ որդուն։ Եվ մի այլ մեկը թե Տերը առաջոք շրջեց աշխարհում եւ ճշմարտապես չէր մարդացել։ Մեկ ուրիշն էլ թե Մարիամը չծնեց Աստծուն, այլ սոսկ մարդուն, եւ այլ անթիվ հայհոյություններ ու հերձվածներ, որոնք գրեցին հերետիկոսները։ Ինչպես այսօրվա ավետարանաբողոքականները, ովքեր Տիրամոր մասին են հիմարություններ խոսում, ովքեր Տեր Հիսուս Քրիստոսի աստվածությունն են տրոհում, ովքեր ընդհանրապես մեր սուրբ հայրերին, այսինքն Աստծո ընտրյալ սուրբերին դեմ են խոսում Սուրբ Հոգու վարդապետությունը հերքելով, ովքեր եկեղեցի չեն եւ եկեղեցու հետ կապ չունեն, բայց ինքնակոչ ձևով հանդես են գալիս որպես եկեղեցի եւ մարդկանց մոլորեցնելով հեռացնում Տեր Հիսուս Քրիստոսի եկեղեցուց, զրկելով նրանց Աստծո հետ հաղորդակցությունից։ Շարունակենք։ Բանսարկուն մեր ազգին սովորեցրեց պղծախոսության հայհոյությունը եւ ամեն օր համարձակորեն անարգել է տալիս Աստծուն, հայհոյում է հրեշտակին ու քահանային։ Հրեշտակ բառը այստեղ կարող է նշանակել եպիսկոպոս, որովհետև հաճախ գրվածքներում եպիսկոպոսներին նաև հրեշտակ են կոչում, այսինքն Աստծո պատգամաբեր, լուրը բերող, Աստծո ավետիսը մարդկանց փոխանցող։ Իսկ նա ով անարգում է Աստծուն, ում է արդյոք կամենում պաշտել, զարմանալի է այս, պաշտես Աստծուն ու դառնալով անարգես Աստծուն։ Արտասա ինձ, ինչ բանի համար Աստված շնորհակալ լինի քեզնից իրեն անարգելու եւ նախատելու, թե պաշտելու եւ երկրպագելու համար։ Ով մարդ, ինձ թվում է դու նման ես այն խելագար հիմարին, որը գնաց թագավորի մոտ եւ երկրպագեց նրան, իսկ հետո ոտքի կանգնելով թագավորի դիմաց, լի բերանով թքեց նրա երեսին։ Եվ մերձականները սրախողող արեցին նրան։ Արդ այդպես կլինի նրա հետ, ով պաշտում է Աստծուն եւ հետո դառնում անարգում է նրան։ Բայց պատահում է նաեւ, որ Աստված բարկանում է բոլոր մեղքերի համար եւ ժամանակ առ ժամանակ ցասում է բերում աշխարհի վրա։ Պղծախոսության համար Աստված առավել շատ պատուհասներ է բերում աշխարհին՝ սով, անժամանակ մահ եւ այլն։ Սիրելիներ, ի նկատի ունեցեք, որ սա կարող է լինել նաև ընտանիքներում, այսինքն այնտեղ, որտեղ ընտանիքում հայրը կամ մայրը հայհոյալից խոսքեր են օգտագործվում, ապա անմասն չեն մնա իհարկե պատուհասներից։ Երանելի Վարդան այգեկցին շարունակում է. Եթե ետ չդառնանք ու չապաշխարենք, ապա վերջին օրը հրով գտատի մեզ։ Իսկ պղծախոսության բացատրությունն այս է. երբ մեկ անարգում է Աստծուն հայհոյությամբ, Աստծո առջև հիշվում է արարածների մեղքը, այդ ժամանակ շարժվում են Աստծո աթոռները, բազմաչյա քերովբեներն ու սերովբեները, որոնք ջանում են հրեղեն սրով ջնջել մարդկային ցեղը, իսկ ներող եւ համբերող Աստված սաստում է նրանց, որ հանդարտվեն եւ սպասեն դատաստանի օրվան, որովհետեւ անեզր է նրա քաղցրությունը եւ շատ է ցանկանում մեր դարձը։ Ուստի աղաչում եմ ձեզ, նայենք ահեղատյանին եւ թոթափվենք բոլոր մեղքերից, առավել եւս փախչենք պղծախոս հայհոյությունից։ Եվ մյուսներին էլ խստորեն խրատենք, որ չհայհոյեն Աստծուն։ Աստծուց դրված պարտավորություն կա իշխանների վրա, որոնք իշխանություն ունեն սաստելու, խրատելու, պարտադրելու ու հանդիմանելու բոլոր նրանց, ովքեր գտնվում են իրենց իշխանության ներքո, որպեսզի պղծախոսությամբ չհայհոյեն Աստծուն։ Առավել մեծ պարտավորություն կա հոգևոր առաջնորդների վրա, որ հոգ տանեն հոտին եւ ամեն ժամ մշտապես ուսուցանեն ամեն տեսակ արդարության եւ բոլոր մեղքերի մասին, որպեսզի աշխարհի բոլոր իշխաններն ու առաջնորդներն այստեղ բարի օրինակ լինեն եւ մենք հանդերձյալ աշխարհում անվախճան բարի հանգիստը ժառանգենք մեր Տեր Հիսուս Քրիստոսով, որն օրհնյալ է ամեն ինչում, հավասար Հորը եւ Սուրբ Հոգուն։
այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Փառք ամենասուրբ Գերորդությանը, Քրիստոս հարյավ իմերելոց։